Ժամը քանիսն է, 9:30։ Ժամը աշխատանքի օրվան ժամանակն է։ Եկեք վերցնենք մատիկն, սերմերը, գազարը ու ցորենը, կարտոշկան, գնանք աշխատելու։ Ավայ, մոռացա, բարև ժողովուրդ ջան։ Բարև բոլորին, ժողովուրդ ջան, դուք գտնվում եք Վստա TV ալիքում, հիմա առավոտվա 9:30 է, ես գտնվում եմ իմ գյուղում, իմ գյուղում երբվանից է միլիարդ տարի է վիդեոներ չեն ելել, ու մեր գյուղում լիքը փոփոխություն ա եղել, համե ասեմ, որ ես մի քիչ հիվանդ եմ, այնպես որ սպասեք, գնամ կամերան փոխեմ, գնամ աշխատելու, հիմա աշխատանքի ժամն է, հենց փոխեցինք կամերան, գնացինք աշխատանքի ու սկսենք ագռտները հավաքելը։ Այստեղ հավաքել ենք ագռտները, շարում ենք։ Ասենց, հավաքել ենք մի ագռտը, Всё։ Գյուղացիները շարված են, բարև գյուղացիներ, երի հավաքում, խորհում են իրար հետ։ Ահա, հիմա վրես էլի կազմակերպ են գյուղացիները։ Թե չէ, վիճակս վատ կլինի։ Вообще։ Եկեք ես էլ հավաքեմ, ու անցնենք իր ֆերմաները հավաքելու։ Տենենք ինչ կա չկա գյուղում։ Սկսենք, հավաքում ենք։ Գնացինք հաջորդ ֆերմաները հավաքելը։ Հավաքենք։ Ժողովուրդ ջան, մեր գյուղում, ինչպես տեսնում եք, շատ է բաներ փոխվել։ Ու լիքը բաներ ա փոխվել։ Ոնց որ տեսնում եք։ Ինչ չի եղել։ Վերջին անգամ ընկերս եկել է գյուղ, այդ վիդեոն ա եղել։ Պարագինը գազը ստացել, չէ՞ ոչ մի, այ եղել, այսօր չգիտես բանի, հե, հե։ Իսկ դուք չեք մոռանում անպայման դնել լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, ունեք մի քանի վայրկյան ժամանակ ու դրեք լայքերը, վիդեոյի տակ բերեք, հավաքենք, սենց ասեմ, 15 լայք։ Ու չգիտեմ, տեսեք, ոչ մի բան չի կատարվում մեր գյուղում, որովհետև միշտ, երբ որ այս ֆերմաները հավաքելուց են լինում, ինչ-որ պարծետի, ինչ-որ բաներ պետք է կատարվի։ Ասել ենք հավաքում, всё, ասել, ասենց, ասենց։ Ահա, ասենց։ Ահա, հեսի գնացինք, ես տանեմ տունը գցեմ։ Վստա TV դիատանի։ Ինչ ա եղել, գյուղացիներ։ Շատ կարևոր է, շուտ արի։ Լավ, գյուղացիներ, եթե տենց կարևոր է, ես տանեմ տունը գցեմ ու գամ։ Հենց ժողովուրդ ջան, էսի գցում ենք ստե։ Հենց։ Սենց, էս քեզ սենց, էս քեզ սենց, էս քեզ սենց։ Всё։ Գնացինք գյուղացիների մոտ, տենանք էդ ինչ կարևոր բան ա եղել, որ հա, էնդե կարեշ ինչ-որ բան է տեն, չէ՞, էդի գաղտնիքը չեմ ասի։ Վստա TV, մեր գյուղացիների ինչ-որ հրեշ ա եկել ու սպանել ա մի քանի հոգու, ոսկորները ջարդել ա, փշրել ա։ Ու երբ այդ ամեն ինչը, գյուղացիներ։ Կես ժամ առաջ։ Գյուղացիներ, դուք լրիվ եք գժում, ինչի՞ բա շուտ չէիք ասում ինձ, որ ես գնամ այդ հրեշի հարցերը լուծեմ, հե՞։ Կարող է կամ այդ պրանկ եք անում վրես, խաբա չկա, անցած անգամների պես։ Չէ, չէ, այս անգամ պրանկ չենք անում հաստատ վրես։ Հաստատ գյուղացիներ։ Այ, ես վիդեո ցույց տանք ու կճանկես ամեն ինչ։ Ցույց տուր տենամ գյուղացի, ցույց տուր, էդ ինչ վիդեո ա։ Սպաս նայեմ։ Արա, հա, էլի։ Տես ցույց ես տալիս ոնց էր սպանում։ Մի քանի հոգու ուղարկել ենք, ընդ չեն կարեցել դրանց հարցերը լուծեն, մահացել են։ Էդ հրեշը շատ վտանգավոր է, շատ ոսկորները փշրում, ջարդում, չգիտեմ ինչ ա անում։ Լավ գյուղացիներ, այն ինչ սունդուկ ա։ Դրա մեջ գտնվում ա հրեշերը, որ դու պիտի գնաս այդ հրեշի հարցերը լուծես։ Լավ գյուղացիներ, դուք որ դարի գյուղ եք, որ շուտ չէիք ասում սրա մասին ինձ։ Ու շատ զարմանալի ա։ Լավ, եկեք վերցնենք էսի։ Էս սենց ու հագենք։ Ինչ գլխարկը։ Օրինակ է, բայց լավ, եկեք հագնենք։ Սենց, էս սենց, էս սենց, էս սենց, էս սենց, էս սենց։ Դաժե էլի դրա էլ լինել գյուղացիները, մոլոդես գյուղացիներ։ Լավ գյուղացիներ, ես գնացի որ կողմն ա մոտավորապես։ Հարևան գյուղացու հետևում գնանք, կջոկես։ Լավ, հարևան գյուղացու տան հետևով։ Էն ինչ սառույցներ են։ Սպասեք, լը կամաց գնանք այնտեղ։ Պետք է հնարավորինս զգույշ լինենք, որ այդ հրեշը ասում են շատ։ Օրա, օրա, շուտ տեն մեկ։ Լավ, լավ, մի վայրկյան։ Օրա, ժող, ես հրեշի դեմ չեմ կարող պայքարեմ, էն ինչ հրեշ ա, հորս սարի։ Ոնց եմ պայքարելու ես սրա դեմ։ Լավ, սպասեք։ Սպասեք։ Մսը թիվի, ես փրկի, քանի հրեշը քնած ա, շուտ արի։ Մեծ հրեշը բերել ա, մեծ տեղը գցել, խնդրում եմ, փրկի։ Ինձ ու իմ ընկերոջը, խնդրում եմ, մսը թիվի, փրկի էլի մեզ, խնդրում եմ։ Լավ, լավ, գյուղացիներ, կամաց խոսացեք, էս հրեշը քանի չի զարթնել։ Պաստում ես տես, հա, գյուղացիներ։ Օրա։ Սենց։ Գյուղացի, դու սարի։ Ոնց, մսը թիվի։ Չգիտեմ, գյուղացի։ Սպաս։ Լավ, մի բան կանեմ, գյուղացի։ Սպաս։ Էս քանդում եմ։ Ինչ եղավ, եղավ, ձեռով եմ քանդում։ Սպասեք։ Գյուղացի, սպաս, հեսա քեզ կազատեմ, շուտ։ Օպա, էս սենց, էս քեզ սենց։ Քանի այդ հրեշը քնած է, էս սենց ազատում եմ։ Էս սենց։ Գյուղացի, գնա։ Ոյ, մամա, ջուժո, էս ի՞նչ ա։ Արա, էս ի՞նչ ա, էս իսկական մարդու ոսկորներ է։ Հա, էս ի՞նչ ա։ Ժողովուրդ, էս ի՞նչ ա, ես վախենում եմ արդեն։ Հրեշի մոտիկ երեխան ոսկորները սա չեք դեմ փշրել ա։ Վայ, արա։ Սպաս, գյուղացի, ազատեմ քեզ։ Գյուղացի, շուտ ստեից գնա։ Ինչքան հնարավոր ա։ Օ, շուտ եկում եմ, ինչքան հնարավոր ա։ Լավ, գյուղացի։ Ես էլ գնամ։ Ու այն հրեշի մոտ հանգարտ չետաս, վտանգավոր ա շատ։ Գնա, գյուղացի, շուտ գնա, փախ իստուց։ Ես չգիտեմ, որս եմ այս հրեշի հարցերը լուծելու։ Շուտով մոտեցանք։ Ոյ։ Ոյ, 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 այ։ Սառել եմ ժող։ Թռա ես, թռա ես, թռա ես, տես։ Որ ընդ մարդիկ են եկել, էս անասուն եկել խփում ա։ Սպաս։ Սպասեք, ժող, փաստորեն էլի հնարավորություն ունեի, հա։ Էս բրոնան ինձ երկրորդ կյանք ա տվել։ Լավ, շուտ գնամ էն վեշերս վերցնեմ ու այդ հրեշի դեմ շարունակեմ պայքարելը։ Սպասեք, ժող։ Օ, ջոն, նայեք, ընդ ինչ ա արել։ Լավ, լավ, սպասեք, Ես գիտեմ ինչ կանեմ, էս բրոնին ինչ հատկություն ունի, սպասեք, աբրակադաբրա, որ վեշերը չանետանա։ Երեք անգամ կրկնում ենք. Աբրակաբաբրա, աբրակադաբրա, աբրակադաբրա, всё։ Всё, ժողովուրդ, ես հիմա որ մեռնեմ, էս հրեշը չի կարող ինձանից իմ վեշերը խլի։ Ասում են ինչ-որ հատկություն։ Սպաս։ Սպաս։ Պետք է հրեշի մոտ։ Վայ։ Վայ, արա։ Լավ գնացինք ստեյշեր։ Չեմ կարող շարժել։ Այ ժողովուրդ, ժողովուրդ, հանգիստ եղեք, իմ հնարավորությունները անվերջ են էս բրոնի հետ։ Դուք կարաք ուղղակի հանգիստ լինեք, պետք չի անհանգստանալ, որ այս կյանքերը տանում։ Հարցրեց, էս անասուն է։ Այ, արա։ Всё, ես հեռացրեց։ Վայ, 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 սրա։ Ի՞նչն եմ ասել։ Մա էլիտրաս, էլիտրաս պետք է քիչ օգտագործեմ, թռանք։ Վայ, блин, չկարեցա կպնեմ։ Որ գիտեք, որ ես սրանով կպնեմ, ինչքան կյանք կտանի։ Վայ, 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 չի լինում, չի լինում, չի լինում, չի լինում, պետք է փրկվել, պետք է փակվել, պետք է փակվել, պետք է փակվել, ես հրեշից պետք է փակվել, նետեբդի վերցրած է հետս, նետեբդի վերցրած է հետս, նետեբդի վերցրած է հետս, ա! Չի լինում էս հրեշի դեմ պայքարել, շո անհնար է ուղղակի, լավ, սպասեք, լավ, անհնարին ոչինչ չկա, ժողովուրդ ջան, լայքեր դրեք, բաժնել, օրթագրվենք անպայման, որ ես կարենամ էս հրեշին հաղթեմ, արիստե, արա, արիստե, հը, չռես չնայես, չռես չնայես ես, մի հատ էլ խփեմ, արա, կերա, մի հատ էլ կեցնեմ քեզ, արա։ Բրոնը չի ջարդել, վախտից բերել է։ Մոգական ուժերի պատճառով ես չեմ մահանում։ Լավ, եկեք էլիտրաս հաղթենք, շուտ հասնենք ընդեղ։ Կայն ենք ստե։ Կայն ենք, կարող է վերևից թռնեմ, էս անասունին սրանով խփեմ, սատկի։ Կայն ենք։ Ուղղակի կյանք տարավ էս անասունից։ Էս անասունը չեմ ջոկում, չի շարժվում։ Ոյ։ Ոյ։ Արա, էլի սարցրեց։ Թռանք ստե, թռանք ստե։ Նորից բարձրանում ենք ծառը։ Ու ծառից է խփում ենք։ Կերավ, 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 կերավ։ Չսարցրեց, չկարեցավ սարցնի, բայց բախտս բերել է։ Բախտս բերեց այդ առումով, թռանք ստե։ Բայց վատը այն է, որ ինքը չի շարժվում, մենակ խփում է, էդ էլ, էդ էլ լա հերիք, որ ինձ սպանի պրոստը։ սպանեցինք այդ հրեշին։ Սպասեք։ Ժողովուրդ, կարաք շնորհավորեք, էսի իրա մոգական ուժն է։ Այս հատկությունն ունի։ Որ ստե ինչքան մարդ մահացավ։ Լավ, ժողովուրդ ջան, բերեք էս տանենք, էս վեշերը դնենք ընդե։ Սենց անենք։ Դե ինչ, ժողովուրդ ջան, այսօրվա համար էսքանը, ձեր հետ էի ես VS TV-ն, բոլորին հաջողություն։